Դիանա Գրիգորյանի «Վերջին զանգը» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Հենրիի կերպարը հասուն, խելացի մարդու կերպար էր, բայց պարզվում ա, որ ոչ մարդը մի հատ իր հասարակ տարիքը չի կարում հաշվի ու հասկանա, որ շատ բաներ չի բռնում, կամ Աննա, մի հատ անգելի ծնունդը չիմանաս, այն էլ էն դեպքում, որ նույն ժամանակ քո երեխան է ծնվել, Միքոյին էլ լավ իմանալով, թե ինչերի ա ընդունակ։ Դեռ մի բան էլ, Միքո, դու ես բողոքում, քո էգոիստության պատճառով Անգելն ու Հենրին են տանջվում։ Լավ, գոնե խղճացեք Անգելինային ու Հենրիին, էսքան տանջեցիք, էլ ուժ չունեն դիմանալու, մենք էլ սպասելու, գոնե մի ուրիշ բան մտածեք, եթե ուզում եք երկարացնեք սերիալը։ Անգելն ու Հենրին էնքան են իրարից հեռու մնացել, որ արդեն մեկ ա միասին կլինեն, թե չէ, արդեն անհետաքրքիր է։ Վայ, Անգել ջան, երկուսդ էլ ինչ մեղք եք, հերիք ու բոլ եղավ էս երեխեքին տանջեք, իրական կյանքում լիներ, երկուսն էլ չէին դիմանա։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները։ Եթե համակարծիք չեք, ապա գրեք ձեր կարծիքները։